Չնայած գրակոցները հնչել են ցածր գներ վաճառատան դիմաց, այրան հետքերը առկա են Շիրակացի փողոցի 54 շենքի առաջին մուտքի դիմաց ու շքամուտքում։ Գիտեմ, որ շին մարդ են զարգել, ճայել եղել, ով եղել, չիտեմ, կրագոց եղել, երկու անգամ կրագել են, բան չեմ տեսել, ոչ է գիտեմ, ով են ուլից էր եկել, ինձ եմ։ Մենակ վատը գիտես որն է, ոնո, կսես ենքը դու ձերներ իրան գիրածք վերջացն են, թուրքի խորատեն է, իշտը ձերները զենքը անցի, բայց ուրդից անցի, այդ ենիք պիլա պարջվիկ է, գիտես, ազնումիճամ, որ զենքը տվել է։ Ես կրագոց տեսեցի, կրագոց, մենք ես սև շուն ունենք, սև ու գյարուններ, ես եք իմացատը շուն են խպում, ելա կնացի դեղ, տեսիմ, որ մեր սովի գրադեղ չեր, բայց սկորին եկավ են խպած տղուն տարապ, չէ գարունով տղա են չէ, էդ եմ տեսել։ Դեպքի պահին տարածքում ներկա գտնված քաղաքացիները չցանկացան տեսախցիկի առաջ խոսել, սակայն նշեցին, որ Քավոր Հարութը, նույն ինքը Հարություն Խաչատրյանը, իր աղջկան դպրոցից մեքենայով տուն բերելիս է եղել, երբ հնչել են կրակոցները ցածր կներ վաճառատան ուղությամբ։ Նույն քաղաքացիների բանավոր տեղեկատվության համաձայն, իրենք երկու վիրավորի են տեսել, մեկը եղել է Հարություն Խաչատրյանը, մյուսը Արտյոմ Կարապետյանը, ՇԵԿ անունով հայտնի, երկուսն էլ տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոն։ Սա էլ Քավոր Հարութի մեքենան է, Հարություն Խաչատրյանը եղել է իրեն պատկանող Մերսեդես Մակնիշի AM35 DV555 պետհամարանիշի մեքենայով։ Դեպքի վայրում են Շիրակի մարզային Գյումրու ևրազմական ոստիկանության ներկայացուցիչները, Շիրակի մարզի քնչական բաժնի քննիչները եւ այլ ուժային կառույցների աշխատակիցները։ Ամբողջությամբ փակվեց Շիրակացի փողոց ուսումնասիրություններ իրականացնելու համար։ Հետազոտված տարածքում հայտնաբերվեց 4 պարկուչ, 5.6 տասնորդական դրամաչափի արձակված AK-74 ինքնաձիգից։ Համարակալվեցին հայտնաբերված պարկուչները, կատարվեց չափագրման աշխատանք։ Առաջին պարկուչը գտնվեց փողոցի արևելյան կողմից 2.93, մյուսը Մայթեզրից 5 մետր հեռավորության վրա, հաջորդ երկուսը արևմտյան Մայթեզրի ուղությամբ հայտնաբերվեց։ Հարցաքննվում էին ներկաները կամ նրանք, ովքեր հնարավոր է ինչ-որ բան տեսած լինեն։ Այդ նպատակով ցածր գներ վաճառատուն մտան համապատասխան բաժնի աշխատակիցները։ Չի կարելի տեղում վերցնել։ Տեղում հետո, հիմա այս պահին տեղում չի կարելի։ Երեխեք, գնացիք այգի։ Անայի ջան, տատոյի հետ, արա, կեշտակ ու կա, արա, գեր կազմակերպում, հա, այդ ամենը։ Պրոստ աղջիկ երեխա են, թե չէ ջան, դա մեղմի գործը։ Ես խնդիր չեմ տեսնում, բայց դուք եմ միատ մտածեք էլի, ցանգալի ավելի լավ չի տեղ, գրենք, ստորագրենք, ինչ պետք է, տեղում, պետք է կաբինետ օգտագործեք ձեզի հարցադրման տեղ։ Գիտեք, մենք կապրանք ենք ստացել ու սենք տեղյակ չենք ինչ է եղել դրսում, ուղղակի ենք կողմը, ինչ կանով որ տեսակ, սենք երևի լսել, սենք լսելն է հազիվ, մեր երկու կրագոց ենք լսել ու վսյո։ Թե չէ սենք տեսնելու չենք տերսը։ Մենք ընտանը ծայներ ենք լսել, սկզբում մի կրագոց պաուզա, մի կրագոց պաուզա ու երեք հատ օջերից, վսյո։ Մինչև մենք դուրս եկանք այս փողոցը ամբողջովին փակված էր եւ մեքենաներով եւ մարդկանցով, այսինքն վախենալու էլ էր արդեն դուրս գալը։ Այդ խանցը պահել ենք ստեղ, որպեսզի իրան խանութից դուրս չկան։ Վկաները տարվեցին հարցաքննության, պատասխանատուները շարունակում են աշխատանքներ իրականացնել, տարվում է քննություն, դեպքով զբաղվում է Շիրակի մարզի քնչական բաժինը։ Նազել Էլբակյան, Արմեն Հիմինասյան, Արթուր Մարկարյան, ազդարար։